Եթե Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան այս թիմերը եւ իրանց արբանյակները մասնակցեցին ընտրություններին, այո, լինելու է այն, ինչ լինելու է, Նիկոլ Փաշինյանը մրցակից չի ունենալու Նիկոլ Փաշինյանի թիմը եւ այս առումով Ալեն Սիմոնյանի հետ ես համակարծիք եմ, ոչ թե նրա համար, որ իրենք անփոխարինելի են, այլ նրա համար, որ այսօրվա ընդդիմությունը իրանց շատ մեծ աջակցություն կցուցաբերի այդ հարցում։ Իսկ այն ուժերը, որ կարծես թե ես նայում եմ, լսում եմ, հետևում եմ, կարող են իրականում առողջ ուժ ձևավորել եւ մասնակցել որպես առողջ ուժ ընտրություններին եւ ինչու՞ չէ հաղթել ճիշտ PR-ի դեպքում, ճիշտ ներկայացման դեպքում, նրանք չեմ կարծում, որ ունեն այդ բավարար միջոցները, որպեսզի կարողանան այս ընտրարշավը գործող իշխանության, Ռոբերտ Քոչարյանի կամ մյուս ուժերի, հա, գումար ունեցող ուժերի չափ իրենց քաղաքական ակցիաներ